arni crystalline am of جور պատմական աղբյուրից ռոմանտիկա հնչում, բայց ես արդեն ասացի, որ այստեղ պետք է ի վերջո վերադառնալով ճկտան ժամ որպես հնարավորություն կոնցեպտին, պետք է ի վերջո այդ գործընկերության մտնոլորտը ավելի ու ավելի առաջնահերթ ու շեշտադրված դառնա, որտեղ այս տրամաբանությունը ամենակարևորն է, որտեղ Գիտեք ինչ Հիմա առիդ տվեցիք պան ջան Ջուղազան։ Չգիտեմ ինչքանով բանկը ինչի, բայց այս այս ընթացքում քննարկումները, երբ որ մենք ունեցանք, մենք շատ հաճախ ես ինքս ականատես եմ լինում հետեվյան փաստին, որոնց բողանդակության մեջ չեմ խորանում, այսինքն կհնադատական կոնտեքստ չեմ դնում հարցին։ Ինչ ուղղակի փաստն եմ արձանագրում։ Ես հիշում եմ մի տարի տարի ու էսօրվա քննարկումները երբոր տարբեր ոլորտներ հասկանալու պատճառով գալիս են եւ բյուջեից անկնկալում են սսսսսս կարքի աճակցություն ես հիշում եմ 1.5 տարի 2 տարի առաջվա քննարկումը երբ որ մենք փորձում էինք ասել որ բյուջեն շատ է դույն է դույն մարդկանց ներկայացան բյուջեն մեր բոլորիս գրպանն է պետք է ամեն ինչ անել որպեզից բյուջե մի կոպեկ պակաս বানանel վճարել։ Եվ եթե սս հանդիպումների ընթացքում հիշեսնում եմ ես ցուցը կերներ, ասում եմ, հիշու՞մ եք երկու տարի։ Հիմա եկել եք ասում եք բյուջեից էս տվեք, էս տվեք, էս տվեք, էս տվեք, էս տվեք, էս տվեք, բայց որ խոսքը գնումա բյուջեին, ինչքան վճարումներ, ինչքանով է պարտաճանաչ վճարում, այս ժամանակ դրա մասին խոսք չի գնում։ Եվ դրա համար էլ գործարան շրջանակներին հանդիպումներից դուրս են գալիս, ասում են, դե բան չէ, մի քիչ դժգոհ ենք։ Լավա որ դժգոհ հետ որովհետև պ Բայց ի՞նչ է նշանակում ՀԴՄ չխփել։ Այս ժամանակ ասում են կառավարությունը կոռումպացված է, այսած այս բոլորը տանում են, մենք էլ ենք տանում։ Հիմա էլ غلط կանի մեկը, որ ասի կառավարությունը կոռումպացված է։ Հիմա էլ ես եմ ասում, որ այդ կոռուպցիոն այդ երեւույթը մնացել է։ Եվ ես էլ եմ ասում, ՀԴՄ չխփելը զինվորի հացը գողանալա, շատ կոնկրետ։ Եվ այստեղ չկմեղանալու կարիք ընդհանրապես չկա։ Երբ որ մենք գնում ենք մեր բիզնես պրոցեսները տեսնում, տեսնում ենք բոլոր հնարավորը կանգնած, այ որտեղ է հնարավոր մի բան գցել բան, ենք օմ։ Հետո կգա քաղաքական տտեսակը անեն մյուս բաներուն, կգա եւ պահանջատերություն կառաջանա, բա այս հարցը ինչպես է լուծվում, այս հարցը ինչպես է, ոչ մեկ չի ասում այս բյուջեն հավաքվում է մեր բոլորից գործադրած ջանքերի առումով։ Ոչ մենք այդ թեման չի տալիս։ Երբ որ խոսում ենք, որ հարկային կարկախապահությունը բարձրացնելու, բոլորն ասում են՝ բա մենք չենք կարող դա անել։ Ոչ մենք չի ասում, որ մենք մեր պետական եւ ազգային ամբիցիաները, որเปզի կարողանանք բարձրացնել, բոլորս պետք է ավելի շատ աշխատենք։ Եվ ես այդ հանդիպման ժամանակ նաեւ ասացի, այսօր խոսում են բանի գույքահարկի բարձացման մասին եւ փորձում են դրա հետ կապված խնդիր առաջացնել։ Ո՞չ մեկ չի ասում, եկեք տեսնակ Երևան քաղաքի կենտրոնում գույքարկը քանի կոպեկ է։ Ո՞չ մեկ չի ասում, եկեք արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետությունում գույքահարկը անշարժ գույքի հարկը ընդհանրապես գոյություն չունեցել։ Որտեւ էդ փախեփախի տրամաբանությամբ մեջը աղել։ Որտեւ էդ անշարժ գույքի բանը կադաստրային արժեքը դրված է աղել սեփականաշնորհումների հիմքում։ Եվ կոպեկներով, չնչին կոպեկներով Այս դահլիճում ամբողջ Հայաստանի գույքը ոչ միայն սեփականաշերտվել է, այլ հենց սեփականաշերտվել է, հասկացեք։ Նրանից հետո գույք չ գույքերը չվճարվել։ Եվ էս տրամաբանությունը պետք է բան անել։ Այո, ես կարծում եմ, որ հիմա ճկնաժա մահ հասկանում ենք, մենք կվերադառնանք այդ նախոր շրջանին, երբ որ ամենադաժան ձևով մենք պետք է բան անենք բիզնեսի կառկափակությունը եւ ստանդարտները բարձացնենք։ Մենք այսօր խոսում ենք շուկաների, բան շուկաներ ձեռքբերելու հարցում կառավարության աջակցությունը, որը շատ տրամաբանական բան է, բայց այս վերջերս վերջերս մի առithով այլ դրնփակ քննարկման ընթացքում ես ասացի, որ մի երկիր կատարած գործող ուmer եւ այնպես տացվեց որ այդ տես պաշտոնական նվերների փոխանակման պրոցես կա եւ այնպես տացվեց որ այդ երկրի ղեկավարը այն որպես նվեր տվել էր այդ երկրում արտադրվող սննդի արտոնաբերության նմուշներ եւ եւ որ ես հետո ուսումնասիրեցի հասկացա այդ ի՞նչ թեմա է Էդ էդ արտադրանքները մեր երկրում արտադրված ինչի՞ մենք չենք կարողանում շուկաներ մտնել դա ի՞նչ հարց է որտեւ մեր արտադրած արտադրանքները որոնք իմ Միշայելոս ասեմ ինձ թվում է թե էդ Բայց որ ես այդ նմուշները տեսա թե այդ երկրում, որը մեր մեր երկրի ստանդարտին մոտ երկիր է, եմ, այնպես չի, որ սուպեր զարգացած երկիր է։ Ինչ արտադրատեսակներ կան։ Սկսած դիզայնից, սկսած փաթեթավորումից։ Եվ այդպես շարունակ։ Ես հասկացա, որ մեր ընդհանուր բիզնեսի խնդիրն է, որ մենք միշտ նշաձողը դնում ենք ամենացածր սեգմենտի վրա, ամենացածր սեգմենտի վրա։ Որակական ամենացածր ստանդարտների վրա։ Բոլորմտեն մեր մոտ կա գործարարության ստանդարտ։ Այդ գործարարության հիմա էլ նոր աղբուկա բարձանալու։ Ավելի կարևոր է որ այդ գործարարության արդյունքում հնարավորինս երկար հնարավորինս բարձր հնարավորինս լայն ավտոմեքենայով շրջեն, քան թե գումարներ դնեն գիտելիքի վրա, տեխնոլոգիայի վրա, ստանդարտի վրա։ Հնարավորինս երկար շարասյուներով շրջեն, քան թե բիզնեսի վրա բան անեն գիտելիքի վրա, տեխնոլոգիայի վրա, նորարարության վրա գումար դնեն։ Եվ դրա համար էլ այսօր այդ ես վիճակներն են ստացվում։ Եվ մենք պայմանավորվել ենք, որ ստանդարտների բարձացումը, ամեն ինչի ստանդարտների բարձացումը Անaika գն, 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 գնանք նայենք շինարարությունները մեր երկրում։ Ես քանի անգամ բարձացրել եմ մեր երկրում շին հրաապարակների ворակի հարցը։ Մենակի մեր երկրում շին հրաապարակը գնում նայում պատկերացում ես պատկերացումես կազմում թե ընդհանրապես ի՞նչ բիզնես կուլտուրա գոյություն ունի Հայաստանի Հանրապետությունում։ Որտեվ շին հրաապարակ Հայաստանի Հանրապետություն նշանակում է աղբանոց առաջին հերթին։ Սրանից բխող մենթալիտետային եւ մնացած բոլոր բաներով։ Եվ այնպես որ այո, Պետք է մենք շատ հստակ ստանդարտ դնենք։ Մենք պետք է բիզնեսին անենք, ասենք դու գործընկեր եք, թե գործընկեր չեք։ Իսկ գործընկերը հետեւյալն է, երբ որ վիճակը լավ է, եւ ընդ որում վիճակը լավ է, այդ թվում կառավարության ձեռնարկած ֆայլերի միջոցով։ Պետք չի ասել՝ վայ, մենք বানենք, երբ որ Իրքեն վճարելու ժամանակն է գալիս, բոլորը բան են անում, դառնում են այն հայտնի լացի պատմությունը սկսում է։ Երբ որ այս ճկնաժամը գալիս են, ասում են՝ «Դե բյուջեից մի միլիարդ մի մեզ տվեք, 5 միլիարդ մի այնտեղ տվեք, 100 միլիարդ այնտեղ տրեն, 60 միլիարդ այնտեղ տրեք»։ Իս որտե՞ղ էիք դուք ասում եք, չու՞ չկա այդ փողը, չկա բյուջե, հնարավոր չի վճարել։ Դուք եք ձևավորում, ես